Անուրի ակումբի հյուրն է Սարդարապատ շարժման նախաձեռնող խմբի անդամ Ալեք Գենիգոմշյանը, Ալեք Գենիգոմշյանը կխոսի այլընտրանքային իշխանության տեսլականը և դրա սահմանների ձևավորումը քաղաքացիական շարժումներում թեմայի շուրջ։ Շնորհակալություն եմ հյուրերի համար, կարող եք սկսել։ Շնորհակալություն ձեզ։ Ներկայումս այս օրերին մենք ականատես ենք լինում երկու երևույթների, երկու գործընթացների, մեկ այսպես կոչվող արդեն իր գործության աչքի ընկնող նախընտրաշալն է, ընտրական գործընթացն է, որտեղ ըստ սովորականի տեսնում ենք կաշարկի, գերդիկների, շանտաժի, սպառնալիքների արգայության ընթացող գործընթաց, որտեղ մարդկանց սպորացած լինելու իրողությունը շարքորձվում է այսօրվա օլիգարխիկ, գրեա-օլիգարխիկ համակարգի կողմից, այդ մարդկանց ավելի ևս սպորացնելու նպատակով, և սա կոչվում է ժողովրդավարություն, իբր սրանից պետք է առաջանա ժողովրդի կողմից ընտրված խորհրդարան, ազգային ժողով, և մյուս կողմից մենք ականատես ենք լինում փայլուն, պայծառ երիտասարդների բազում ոլորտներում վարած պայքարի, որի այսօրվա ամենակենս բունակ օրինակը Մաշտոցի Բուրակի, Մաշտոցի այգում երիտասարդների տարած պայքարն է։ Մի կողմից էլի տեսնում ենք մի համակարգ, որը հաստատել է օրենքներ, իրականում երկու տեսակի, երկու բնույթի օրենքներ, մեկը մի տեսակ, որը լրիվ ամբողջությամբ ծառայում է իր շահերին, այդ համակարգի շահերին, և ուրիշ օրենքի մի ուրիշ շարք, որոնց համար, որոնց մասին կարող ենք ասել նորմալ օրենքներ են, սակայն այդ նորմալ օրենքները միշտ շրջանցվում են համակարգի կողմից, իսկ այսինքն այդ օրենքները բարդակտիր են ուրիշների համար, ոչ իրենց համար, և այդ երևույթի օրինակը ևս Մաշտոցի Բուրակն է, որտեղ հանրային սեփականության սկզբունքը ամբողջությամբ ոտնահարվում է, ուրիշ պարականներում մասնավոր սեփականության սկզբունքն է ոտնահարվում, և իհարկե, ինչպես ասացի, կան օրենքի այլ տեսակ, որը հենց այդ համակարգի հասցրած օրենքներն են, որը ծառայում են օրենքներ, որոնք ծառայում են բացառապես այդ օլիգարխիկ համակարգին, որոնց օրինակները մենք օրինակներին ևս ականատես ենք եղել անցնող ամբողջ ժամանակաշրջանում, անցնող նաև, եթե ուզենանք կենտրոնանալ մի անվերջին մեկ-երկու տարվա վրա, կարող ենք հիշել այսպես ասած օտարալեզու դպրոցների մասին օրենքը, ամենավերջինը արտագաղթ տերության հաստատման մասին օրենքը, անցնելով բազում այլ օրենքներից, աշխատանքի օրենսգիպի և այլն և այլն օրենքներ, որոնք ծառայում են բացառապես այս համակարգին։ Եվ սրան զուգահեռ մենք տեսնում ենք էլի երիտասարդներ, երիտասարդական նախաձեռնություններ, շարժումներ, որոնք ասում են մենք պաշտպանելու ենք օրենքի տարը բոլոր այն բարականներում, որոնք այդ օրենքը իրական գիրարվելու բարակայում սադարելու է ժողովրդին, և որի ամենավար օրինակը կրկին եմ ասում, հենց այս Մաշտոցի Բուրակի օրինակն է, որտեղ հանրային սեփականության իրավունքն է պահպանվում երիտասարդների, բնավարման երիտասարդների կողմից։ Նույն ուրեմն մենք այս շարք զուգահեռների կարող ենք երկարել սեփականության մասին օրենքը, որտեղ մասնավոր սեփականությունը իշխանությունների կողմից կամ վարչախմբի կողմից համարվում է իբր սուր, սակայն այդ մասնավոր սեփականությունը միայն իրենց սեփականությունն է և իրենց հովանավորյալների, մինչդեռ այդ նույն մասնավոր սեփականությունը և այլոց է և իրենց գիշատիչ ախորժակների ենթակա, ուրիշների մասնավոր սեփականությունը արդեն ոչինչ է տալնում և այլն և այլն։ Այս ուրեմն մեկը բարձ է անցնող գորշ իրականությունն է, որը հասել է իր հասկուն է իր ավարդին,
Արևամուտին եւ մյուսը բավա իրականությունն է, Հայաստանի բավա իրականությունն է, որի սերմեր արդեն մենք տեսնում ենք, որ ներպած են այսօրվանից եւ ներկայիս արդեն ներկայումս արդեն սկսվում է պայլուն, պայծառ ասենք, պայծառ ավակայի ծնունդը։ Սա հենց այն սահումն է, որի մասին մենք խոսում ենք եւ որը պիտի հանդիսանա, արդեն իսկ հանդիսանում է ավակա Հայաստանի տեսլականը։ Դուք գիտեք, որ Սարդարաբադ շարժման նախաձեռնող խումբը արդեն որոշակի ժամանակ է առաջ է սեղանի վրա է դրել այլընտրանքային ընդհանրությունների և այլընտրանքային իշխանության կազմավորման ծրագիր, և մենք տեսնում ենք, որ այս շարժումները ամբողջությամբ համընկնում են այս շարժումները, որոնք լրիվ ինքնապուխ քաղաքացիական, հորիզոնական հարկության վրա ձևավորվող շարժումները լրիվ համընկնում են մեր հայեցակարգին, որը այս ներկա համակարգը անտեսելով, արհամարհելով զուգահեռ ժողովրդական այլընտրանքային նախ սաղմերի, ապա դարական գարույցների ընդհանուր ընդհանրությունների, ժողովրդական ընդհանրությունների դարական նախնական ձևերի և այդ գործընթացը անընդհատ, մշակելով այլընտրանքային իշխանության հաստատումն է, որի ավարտը պետք է լինի լեգիտիմ և ներգայացուցչական իշխանության կազմավորումը։ Այս այլընտրանքային կարևոր փուլը, կարևոր հանգրվանը մի փոքր ավելի մանրամասնելուց առաջ ես ուզում եմ, որպեսզի պատկերը ավելի ամբողջական լինի, ուզում եմ հստակեցնել, որ մեր համար ավական քաղաքական առումով, զարգացումների առումով մենք պատկերացնում ենք հետևյալ ձև։ Հիմնականում երեք մեծ փուլ է, մեկը մինչև իշխանապետություն, որը հենց այլընտրանքային գործընթացների գործընթացներն են իրենցից ներկայացնում, գարույցների կազմավորման և ընտրությունների և իշխանության այլընտրանքային կազմավորման, որի ավարտից հետո սկսվելու է անցումային փուլը, անցումային փուլ ասելով մենք հասկանում ենք իշխանապետությունից մինչև նոր համակարգի ստեղծումը և հաստատումը,